շուրջ 40 քաղաքացիական, նրանց թվում են Սրբազաններ, Դավիթ Համբարձումյանը, Սամվել Կարապետյանը, Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, 17 արդարները եւ բազմաթիվ մեր հայրենակիցներ, ովքեր իրենց խղճի համար, իրենց հայրենիքի համար այսօր կռիվ են տալիս Հայաստանի բանտերում։ Այժմ ցանկանում եմ խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետական Կուսակցության ուսանողական կազմակերպության նախագահ Արմեն Հարությունյանին։ Սիրելի հայրենակիցներ, այն մասին, որ անընդհատ հայտարարում են այս իշխանությունները, որ մեր երկիրը դարձել է ժողովրդավարության բաստիոն, ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Դրա վառապարչույցը աննախադեպ քանակի քաղբանտարկյալների թիվն է։ Երբ սկսվում է ցանկացած մի պրոցես, որի օրինակներ օրինակ իմպիչմենտի պրոցեսը, սրանք միանգամից հասան նրան, որ կալանավորեցին Դավիթ Համբարձումյանին։ Երբ որ Իմնեմնիմի պոդկասթի հաղորդավարները ուղղակի մեկ պոդկասթի համար կալանավորվեցին եւ դրան զուգահեռ նաեւ կալանավորվել էր արդեն բարերար Սամվել Կարապետյանը, սրանք նույնիսկ այդ ժամանակ կանգ չառան։ Սրանք նույնիսկ կալանավորեցին սրբազան հայրերին։ Ինչ է ուղղակի անթույլատրելի է։ Այս ամբողջ իրականության մեջ մենք ունենք նաեւ մի պատկեր, որ մենք ունենք բազմաթիվ ռազմագերիներ, ովքեր որ պահվում են Բաքվում։ Ինչի ուղղությամբ այս իշխանությունները ոչինչ չեն անում։ Այս ամենին զուգահեռ մենք ունենք նաև մի պատկեր, որտեղ որ միջազգային հանրությունը ուղղակի լռում է առ այն, որ մեր երկրում կան այսքան աննախադեպ քանակի քաղբանտարկյալներ։ Եվ բավականին չի անում մեր Բաքվում գտնվող ռազմագերիների վերադարձի համար։ Եվ հաշվի առնելով այս ամենը, մենք որոշել ենք մի գիրք նվիրենք Եվրամիության դեսպանատանը, որը արտացոլում է միջազգային կառույցների լռությունը։ Դա Մարկ Մենսոնի թքած ունենալու նուրբ արվեստը գիրքն է։ Արմեն, նա գիրքը բարձրացնում որ տեսնել է ագորները։ Thank you.